Իսկ դու գիտե՞ք, որ արդեն կարող եք դառնալ Beeline բաժանորդ, պահպանելով ձեր հեռախոսի համարն ու կոդը։ Ես գալիս եմ Beeline, որովհետև լիցքավորման ժամկետներ չկան։ Որովհետև Beeline շարժական ինտերնետը անսահմանափակ է ու շատ հարմար։ Որովհետև կարող ենք զանգել այլ ցանցեր լավագույն սակագնով ու առանց խոճուճ պայմանների։ Ես գալիս եմ Beeline, որովհետև միջազգային զանգերի գները մաչելի։ Որովհետև Beeline ցանցի ներսում շփումն անսահմանափակ է։ Ընտրեցին Beeline, որովհետև նրանք ամենտեղ կան։ Մեր գյուղում նա օֆիս ունի։ Որովհետև պարզ է, հարմար, ուրեմն ինձ համար։ Բարի գալուստ Beeline։